Զորավոր աղոտք. Հիսուսի արյունը հրճակում եմ իմ անձի վրա։ Հիսուսի արյունը հրճակում եմ իմ մտքի վրա։ Հիսուսի արյունը հրճակում եմ իմ ընտանիքի վրա։ Հիսուսի արյունը հրճակում եմ իմ ունեցվածքի վրա։ Հիսուսի արյունը հրճակում եմ իմ ձեռքի գործերի վրա։ Հիսուսի արյունը հրճակում եմ իմ հոգևոր ծառայության վրա։ Հիսուսի արյունով քանդում եմ սատանայի բոլոր ծրագրերը ինձ համար։ Հիսուսի արյունով քանդում եմ բոլոր բամբասանքները եւ չարախոսությունները։ Հիսուսի արյունով քանդում եմ անեծքները, կապանքները, վատմտքերը։ Հիսուսի արյունով քանդում եմ բոլոր կախարդությունները, թուղթ ու գրերը։ Հիսուսի արյունով քանդում եմ ամեն չար նայվածք, չար աչք, դիվային ներգործություն։ Հիսուսի արյունով քանդում եմ ամեն վատ եւ անմիտ դավանությունները։ Հիսուսի արյունով քանդում եմ ամեն ձախորդություն, աղքատություն եւ անհաջողություն։ Հիսուսի արյունով քանդում եմ մեր պապերից եկած բոլոր վատ հաշիվները։ Հիսուսի արյունով քանդում եմ բոլոր հիվանդությունները եւ դժբախտ պատահարները։ Հիսուսի արյունով հրճակում եմ իմ հաղթությունը, իմ ազատությունը եւ իմ բարգավաճումը։ Ամեն բան կարող ենք մեզ զորացնող Հիսուսով։ Ամեն։